Արարատի մարզի Արարատ գյուղում նշվեց Հակոբ Մծբնեցի հայրապետի անունը կրող Սուրբ Հակոբ եկեղեցու 150-ամյակը։ Տոնի առիթով Մայրաթորից Արարատ էր բերվել Սուրբ Հայրապետի Մայր Աթոռում պահվող մասունքը։ Սուրբ պատարագին մասնակցում էին համայնքի բնակիչները, Արաքս գետի երկայնքով ձգվող սահմանը հսկող զինվորներն ու ուխտավորներ տարբեր բնակավայրերից։ 150 տարի գոյատևող եկեղեցին առաջին անգամ էր, որ այսօր պատիվ ունեցանք Սուրբ Հակոբի մասունքը ունենալու մեր մեջ, ունենալու եկեղեցում եւ այդ մասունքով օրհնություն բերեցինք այս տարածաշրջանի ժողովրդին, որպիսի տարին բարեբել լինի, որպիսի մարդիկ իրենց սրտում կրեն Աստվածային սերը, Աստվածային լույսը եւ Սուրբ Հակոբի օրհնությունը։ Մենք եկել ենք տոնախմբելու, միասին նշելու եւ բարեխոսությունը հայցելու Սուրբ Հակոբ Մծբնա հայրապետի եւ իր օրհնությունը ստանալու եւ իր օրինակով վարակվելու եւ մեր քրիստոնեական կյանքը շարունակելու, մեր ընթացքը շարունակելու դեպի Քրիստոս։ Սուրբ Հակոբ եկեղեցին կառուցվել է 1866 թվականին համայնքի ուժերով եւ ծառայել մինչեւ խորհրդային կարգերի հաստատումը։ 1920 թվականից հետո, ինչպես Հայաստանի բոլոր եկեղեցիները, Սուրբ Հակոբը դադարում է գործել։ Ղարաբաղյան շարժման առաջին օրերին կրկին բացվում են Սուրբ Հակոբի դռները, ժողովուրդը սկսում է բարեկարգել եկեղեցին։ Սուրբ Հակոբը նորոգվում է 1999 թվականին, ապա կառուցվում է զանգակատունը։ Խնամված եկեղեցում կանոնավոր կերպով մատուցվում են պատարագներ։ Գյուղը շատ հին գյուղ է։ Մենք հպարտ ենք նաև, որ ունենք նման եկեղեցի։ Նախկինում մեր փառավոր եկեղեցին եղել է պահեստներ, բայց ինչ բացել է այստեղ հաճախում եմ ամեն կիրակի պատարագների եւ ամեն տոնական օրերին մատաղներ են կատարում ժողովուրդը։ Արարատ լեռան ներքո գտնվող այս գյուղի ավանդությունն ասում է, որ նախնիները եկել են լեռան լանջին գոյություն ունեցող Ակորի բնակավայրից, որտեղ ուռենի է տնկել Նոյ նահապետը, որտեղ հոգնություն զգալով քուն է մտել տապանը տեսնելու համար Արարատ բարձրացող Սուրբ Հակոբ Մծբնա հայրապետն ու հրեշտակի միջոցով ստացել տապանի մասունքը։ Այն անփութ փայտից է եւ դարերի ընթացքում չի քայքայվում։ Ըստ ավանդության Աստծո հրեշտակը Նոյան տապանի փայտի կտորը դրել է սրբի գլխի տակ եւ տեսիլքով ասել. «Պետք չէ, որ որևէ մեկը տեսնի տապանը, համաձայն քո փափագի վերցրու տախտակը եւ գնա քո տունը»։ Ես հավատում եմ, որ Նոյան տապան եղել է, ես հավատում եմ, որ Նոյան տապանը գտնվում է Մասիսիորեն, ես հավատում եմ, որ այնտեղ Ակորի գյուղի ժամանակին ասում են Ակորի գյուղի շատ բնակիչներ իրաց տները կառուցել են օգտագործել այդ փայտը, ես հավատում եմ դրան, որ եղել է այդպիսի բան։ Ակորի գյուղում նույնպես Սուրբ Հակոբ եկեղեցի է եղել։ Ավանդությունն ասում է, որ եկեղեցին հիմնվել է այն վայրում, որտեղ Սուրբ Հակոբ Մծբնեցին ստացել է Նոյան տապանի մասունքը։ Հենց այդ եկեղեցում էլ պահվել են հայրապետի մասունքները եւ տապանի կտորը շղթայով իրար ամրացված։ Այժմ այդ մասունքները Մայր Աթոռից դուրս են բերվում միայն հայրապետի հիշատակության տոնի առիթով։ Եվ Տերն մեր Հիսուս Քրիստոս եղիցին ձեզ ընդամենեսյանսը ամեն։ Սուրբ Հակոբ Մծբնեցին ոչ միայն հայ առաքելական, այլ նաև ընդհանրական եկեղեցու հեղինակավոր եւ սիրված սուրբ է։ Հակոբ Մծբնեցին եղել է Մծբին քաղաքի եպիսկոպոսը։ Այժմ այդ բնակավայրը գտնվում է Թուրքիայի հարավ-արևելյան սահմանի մոտ։ Սուրբ Հակոբը սերում է Պարթևական տոհմից Գրիգոր Լուսավորչի հորաքրոջ որդին է։ Նրա ուսուցիչը եղել է Մարուքե Ճգնավորը, իսկ աշակերտը Եփրեմ Ասորի մեծ մատենագիրը։ Սուրբ Հակոբը դարձի է բերել շատերին, հիմնել բազում եկեղեցիներ ու դպրության օջախներ։ Նա քայլել է գետի ջրերի վրայով։ 338 թվականին կազմակերպել է Պարսից արքա Շապուհի II-ի զորքերից պաշարված Մծբինի 70-օրյա պաշտպանությունը։ Գործել է բազմաթիվ հրաշքներ եւ դրա համար կոչվել է Սքանչելագործ։ Հույն եկեղեցին Սուրբ Հակոբի հիշատակը տոնում է հոկտեմբերի 31-ին, կաթոլիկ եկեղեցին հուլիսի 15-ին, հայ եկեղեցին հիսնակաց 3-րդ կիրակին հաջորդող շաբաթ օրը։ Անահիտ Դարփինյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։